որ օրինակ Նիկոլ Փաշինյանը կարող է ասել՝ հարգելի պարոն Սիմոնյան, եկեք մենք ձեզ ընտրենք վարչապետ, միացեք մեզ, բայց մենք ձեզ ենք ընտրում, եւ այդ կերպ փորձի փրկել իշխանությունը։ Չենք միանալու մենք իրենց։ Չէ, դուք չմիանաք իրենց ընտրեք։ Իրենք օրինակ ասեն մենք ձեզ ենք ընտրում, իրենք ձեր ձայները տան, ձեզ։ Մեզ ձայները տան, ով ուզում է թող մեզ ձայնը տան։ Դա կոալիցիա չի։ Բա ինչ է։ Մեր նպատակները, մեր ծրագրերով, մեր կառավարության կառուցվածքով, մեր ռազմավարությամբ եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ մեկ տարի իշխանություններին, վարչապետին իմպիչմենտ իրականացնելու հնարավորություն չի ունենալու խորհրդարանը։ Դուք պատկերացնում եք մեկ տարի հետո ինչ մաքրություն հնարավոր կլինի անել արդարությունը վերականգնելու համատեքստում։ Այդ դեպքում մենք կգնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Դե բայց այդ դեպքում ներդրում են ունենալու ձեր հաղթանակի մեջ, դուք այլևս չեք կարողանա օբյեկտիվ կառավարել եւ ազատվել Նիկոլ Փաշինյանից։ Ձեզ թվում է։ Եթե նույնիսկ նրանք ներդրում անեն, սա հստակ քաղաքական գործարք է այդ դեպքում։ Եթե նախապայման առաջ քաշեն, մենք համաձայնվենք, այո, բայց եթե աննախապայման լինի, դա գործարք չի։ Իսկ չեք համաձայնվի, եթե նախապայման առաջարկեն։ Բացառվում է։